İskapes hoş savaliyot sanar koruste mer bolori komit sirvat enger Hakob Tağlyan'i anakankal mahal. Mi pahnaylov Hakobi kyanki antsats ugun arten is karogh enk patkeratsnel te inchpisi nvidiali massin enk khosum. Patani tarikits na masnaktsel e azgayin hasarakakan yev khagakakan kyanchin. Manavand Libanani khagakatsiakan paterazmi 1980-akan tvakanneri bakhumneri zamanak antamaktsel e Հայկական թաղամասի ինքնապաշտպանական ջոկատներին 1988 թվականին, երբ սկսվում է Արցախյան շարժումը, Հակոբը ցանկություն է հայտնում տեղափոխվել հայրենիք։ Ի վերջո 1991 թվականին կատարվում է իր երազը։ Առանց ժամանակ կորցնելու նա մասնակցում է Արցախյան ազատամարտի ռազմական գործողություններին։ Այդ ընթացքում Արտասահմանում իր կապերի միջոցով ռազմամթերք ու ազատամարտի համար այլ անհրաժեշտ իրեր ապահովում է եւ կազմակերպում դրանց փոխանցումը Արցախ, մասնավորապես Մարտունի ռազմաճակատ։ Նա լուր նվիրվեց Հայաստանի ազատագրական պայքարին ու իր սիրելի կազմակերպությանը։ Հարկեմ համարում հայկական ժողովրդային շարժումի եւ հանգուցյալի ընկերոջ գաղապարակից ու մարտական ընկերների անունից մեր խորը ցավակցությունը հայտնել Հակոբ Տաղլյանի այրուն դստերին եւ հարազատներին ու բարեկամների շրջանակներին։ Այժմ խոսքը տան Հայաստանի ազատագրական հակախնի բանակի ազատամարտիկ Մարտիրոս Ժամկոչյանը եւ մեր սիրելի Հակոբի մտերիմ ընկերներից։ Հակոբը ինքը պայքարել է մանկուց, պատանի հասակում ինքը մասնակցել է շատ վտանգավոր գործողությունների, և ինքը այսօրվա դուրսը շատ բան է գալու Հակոբի մասին, մենք չենք կարող բացահայտ ասել։ Դրա համար մենք լուր կմնանք իր առակների մասին։ Իսկ մեր ընկերները այստեղ, որ գտնվում են, բոլորը ցավակցությամբ իհարկե հարազատներին, ընտանիքի անդամներին և մեր ոչ բոլոր ընկերներին, գաղտնի բանակը ինքը եղել է այնպես մի կառույց, որ ստեղծված էր այն հիմունքների վրա, որ գաղտնաբանությունը դասավորվում է մեզ համար։ Բարոն Սիսելյան, խնդրում ենք ձեր ընկերոջ Հակոբ Տաղլյանի մասին մի երկու խոսք ասել Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության ունգընթիրներու համար։ Այսօր դխուր օր է, թաղեցինք մեր ընկերոջ, իմ համար և ընկեր, և բարեկամ, հարազատ, ընտանեկան Հակոբը, ինչպես քիչ առաջ հիշվեց, իր փոքր տարիքին զինվորականության հետ սեր ուներ։ Սկիզբը Հնչակյան ակումբով ինքը Բեյրութի թաղամասերը կպաշտպաներ և այլն։ Ետքը անցան տարիներ, ես հետո իմացա, որ ինքը նաև գաղտնի բանակում է։ Հակոբը ծառայած է տարբեր տեղեր զինվորական կյանքով, նա մանավանդ իր ծառայությունը և գիտելիքները տրամադրած է մեր խաղաղապահ զորքերին, որոնց հետ ահագին աշխատած է, քանի որ ինքը Հակոբը շատ խոսիլալ չէր սիրում, շատ-շատ բաներ լրած է, շատ-շատ ինչ-որ հարցերով օգտակար եղած է մեր բանակին, ինչի չէ նաև հիշեցնեմ, ինքը նաև եղած է Արցախում, Սուսիկ, Պուսիկ, Արցախի ազատագրական պայքարի մասնակցած է, առանց իրեն բնավորությունն ելնելով, առանց նկարվել ուզելու և այլն, ու այդպես բաներ։ Ինչ ասեմ, Աստված հոգին լույս դարձնե, ողորմի, հուսով ենք այսպես բաներ շատ քիչ կունենանք կամ ընդհանրապես չեն ունենար։ Ու ես երևի անձնական բանով հիշեցնեմ, ըստ գիրակի օրը ես առաքած հատուկ բարսացա հատուկ Հակոբի հիշատակի համար։